Fearless Prime Residence Երևանի նոր կենտրոնը Բանո Վանիսյան, երբ ասում եք այն հերոս հանրային ծառայողներին, ովքեր մասնավոր իրանց միլիոնանոց աշխատանքը թող է եկել են պետական սեկտորում են աշխատում, միանգամից հիշում եմ ձեր կառավարության Տաթևիկ Ռևազյանին, ով դրանով էր հպարտանում, բայց ով այլանդակեց Հայաստանի ավիացիան, որ մինչև հիմա չեք կարողանում իր գցած փոսից անել։ Լավ, խոսում էիք հետ պտտել արտագաղթի անիվը, ինձ կասեք, այս տարվա առաջի 6 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետությունից Հայաստանի անձնագիր ունեցող քանի քաղաքացիա մեկն է, սալդոյի մասին եմ խոսում։ Մյուսը, ասում էիք աշխատատեղեր են ստեղծվել, ինձ խնդրում եմ ասեք, այս տարվա առաջի 6 ամիսների ընթացքում Հայաստանում կրճատված աշխատատեղերի քանակի մասին, մասնավոր սեկտորում, եթե կարելի է իհարկե։ Եվ երրորդը, ասում եք ծախսերի արդյունավետություն, սա ես միանգամից ուզում եմ կապեմ ծրագրային բյուջետավորման հետ, որովհետև ծրագրային բյուջետավորումը հենց կոչված է ծախսերի արդյունավետությունը սահմանելու և հետո ստուգելու համար։ Իսկ մենք կբացատրենք, ինչու ձեր կառավարությունը այս տարվա բյուջեի մեջ հանկարծ որոշեց երրորդ հավելվածի մեջից հանել միջոցառումների նկարագրությունը, դրանով իսկ ծախսային բյուջեն դեգրադացնելով էլի ներողություն, ծրագրային բյուջեն դեգրադացնելով բերելով ծախսային բյուջեին։ Ինձ հետաքրքիր է, դա կառավարության գիտակցված քաղաքականություն է, թե ոլորտային նախարարությունները այնքան վատ նկարագրություն են բերել, որ դուք ստեղ ամաչել եք դրանք ներկայացնել։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ես կդժվարանամ հիմա այստեղ կանգնած վիճակում այդ ձեր ուզած թվերը ձեզ ասեմ, բայց խոստանում եմ ձեզ այդ թվերը կներկայացնենք, բայց կարծում եմ, օրինակ, կրճատված աշխատատեղեր, աշխատատեղ կրճատվում է և ավելանում է, այստեղ էական է սալդոն, այսինքն զուտ առումով ավելանում են աշխատատեղերը, թե կրճատվում են, սա է կարծում եմ էականը, և կարծում եմ, որ այո, կարող են աշխատատեղեր կրճատվել և մարդիկ մի տեղից տեղափոխվեն մի ուրիշ տեղ։ Ինչ վերաբերվում է հավելվածից նկարագրությունը հանելուն, ճիշտ ասած, մենք նպատակ ենք հետապնդում բյուջետային փաստաթուղթը հնարավորինս թեթևացնել և մատչելի դարձնել, և քանի որ առաջի հավելվածում այդ նկարագրությունները արդեն առկա են, մենք մտածել ենք, որ կրկնողությունը այդ չկրկնվելու համար կարող ենք այդտեղից հանել, սակայն այո, այս հարցը հնչել է քննարկումների ժամանակ, մենք հետ կբերենք, եթե դա ավելի հարմար է մեր հարգելի պատգամավորներին, ծրագրերին ծանոթանալու համար, իսկ ծրագրերի նկարագրությունները չեն փոխվում, այսինքն իրենք սահմանվում են, այդ ծրագրերը ունեն նպատակներ, և այդ նպատակները, քանի դեռ այդ ծրագրերը գործում են, մնում են նույնը հիմնականում։ Լավ, դուք չեք կարող ասել, ես ասեմ, ջահնամգյոր, ուրեմն երկրորդ եռամսյակում նոր ստեղծված աշխատատեղեր 15,700, կրճատված աշխատատեղեր 16,900, ընդ որում մասնավոր հատվածում ոչ պետական 12,300 ստեղծվել է, 12,700 կրճատվել է, այսինքն դուք խոսում եք, որ ստեղծում են աշխատատեղեր, գոնը երկրորդ եռամսյակում մենք տեսնում ենք, որ աշխատատեղերը կրճատվում են, դուք խոսում եք, որ հեսա-հեսա գալու ենք շրջենք պատմության անիվը, ուրեմն Հայաստանի Հանրապետության փաստաթղթերով բացասական սալդոն կազմում է 20,366 մարդ։ Միգուցե թողեք այդ պատմության անիվը այնպես նորմալ գնա, որտեղ ինչքան փորձում եք շրջեք, այդքան ավելի վատ է տեղի ունենում։ Եվ վերջապես, ինչ կախված է ծրագրային բյուջեի, այսինքն ծրագրի նկարագրությունը կա, բայց միջոցառումները փոխվում են, միջոցառումների նպատակները փոխվում, դեռ ժամանակ ունեի։ Համենայն դեպս խնդրում եմ, էլի մի պարզացեք, որովհետև պարզացնելու ժամանակ դուք չգիտես ինչի փոխանակ են անիմաստ գլուխ գովանությունը կտրեք հանեք, այ օրինակ, որ ստեղծում են աշխատատեղեր, դուք կտրում հանում եք ամենակարևոր բանը։ Շնորհակալություն։
պան Խաչատրյան, ուրեմն զբաղվածության ցուցանիշները երամսյակներով նայելը ճիշտ չի, որովհետև մենք ունենք երամսյակներով սեզոնայնություն, ամեն տարի առաջի երամսյակում աշխատատերերի թիվը կրճատվում է, հետո ավելանում է։ Եթե դուք նայեք ըստ երամսյակների գրաֆիկը, կտեսնեք, որ նման տենդենս գոյություն ունի, և դրա համար հիմնականում մենք նայում ենք տարեկան կտրվածքով։ Այն թվերը, որոնք ես ներկայացնում էի, 9 ամսվա կտրվածքով էին, համատած նախորդ տարվա 9 ամիսների հետ։ Ինչ վերաբերվում է ծրագրերի նկարագրությանը, տեսեք, ծրագրերը դա այն ծառայություններն են, որը պետությունը տրամադրում է քաղաքացիներին։ Եվ այդ ծառայությունները իրենց բովանդակությամբ ըստ էության չեն փոխվում։ Փոխվում են այն միջոցառումները, որոնք մենք իրականացնում ենք այդ ծառայությունները մատուցելու համար։ Հետևաբար բոլոր պատգամավորները, շատ մեր ենթադրությունը նա է, որ բոլորը տեղյակ են ծրագրերը ինչի մասին են, նրանց նկարագրությունը ինչի մասին է, այստեղ կարևոր են ինչ միջոցառումներ ենք իրականացնելու այս տարի և ինչ ցուցանիշներ ենք ունենալու դրա հետ կապված։ Հետևաբար մեր մտածողությունը եղել է այսպիսին, ես կարծում եմ, որ այստեղ տրամաբանություն կա, և եթե իհարկե սա խնդրահարություն, ինչպես ասացի, իհարկե արդեն որոշել ենք, որ դա հետ կբերենք, որպեսզի հնարավորինս հասկանալի լինի, այստեղ որևէ գաղտնիք պահելու խնդիր չունենք։